Հանձնաժողովը իր աշխատանքների ընթացքում, աշխատանքային խումբի իր աշխատանքների ընթացքում հաշվի առավ հանրային վտանգավորության աստիճանը, եւ քանի որ սարքավորումները հնարավորություն էին ընձեռում ճշգրիտ արձանագրել իրավախախտումը, ներառյալ 1 կմ ժամ արագությունը գերազանցելու մասով, առաջարկեց տարբեր մոտեցումներ, արդյունքում օրենքի նախագծում առաջարկվում է երթևեկության սահմանված արագությունը 1-10 կմ ժամով գերազանցելու դեպքում գերազանցված 1 կմ-ի համար կիրառել 1000 դրամ, յուրաքանչյուր կիլոմետրի համար 1000 դրամ տուգանք, 11-ից 30 կմ ժամ արագությամբ գերազանցելու դեպքում յուրաքանչյուր գերազանցված 1 կմ-ը 1500 դրամ։ Նախորդ կարգավորների համաձայն դրույքաչափերը 10000 դրամ էին եւ 30000 դրամ։ Եթե հաշվի առնենք վիճակագրությունը, 257314 դեպքի վրա է տարածում այս փոփոխությունը եւ կարծում եմ դրա հետևանքները հանրային ազդեցության առումով արդեն ցուցիչները խոսում են դրա հետևանքների մասին։ Հաջորդ կարգավորումը, որը նախատեսված է նախագծով, հետևյալն է. գործող կարգավորումների համաձայն սահմանված գումարները 30 օր եւ ավելի չվճարելու դեպքում տուգանքի գումարները եռապատկում էին, 60 օր չվճարելու դեպքում հնգապատկում էին։ Աշխատանքային խումբը ուսումնասիրեց ընդհանուր մոտեցումը, օրենսդրին նման կարգավորման մոտեցումը, եւ թերևս ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ հիմնական պատճառը օրենսդրի այս կարգավորման հանդիսացել է գանձելիության ցածր տոկոսը, որը այդ ժամանակ կազմել է 25%, եւ ներկայումս գանձելիության տոկոսի բարձր ցուցիչի պայմաններում, 75%-ի պայմաններում, հանձնաժողովը նույնպես առաջարկել էր փոփոխություն։ Արդյունքում օրենքի նախագծով եռապատկման և հնգապատկման դեպքերը էականորեն նվազել են, դրույքաչափերը կազմում են 30 օր չվճարելու դեպքում տուգանքի գումարի 25%-ի չափով է հավելագրվում, 60 օր չվճարելու դեպքում 50%-ի չափով։ Տարբերությունը տոկոսային և անգամների առումով ակնհայտ է և դրա հետևանքները ազդեցության առումով նույնպես չափելի են։ Երրորդ հարցը, որը փորձել ենք նախագծով կարգավորված է, դա նվազ նշանակություն ունեցող վարչական իրավախախտումների դեպքում կիրառվող տուգանքներն են։ Օրենսդիրը նախատեսել է նվազ նշանակություն ունեցող վարչական իրավախախտումների համար կիրառել ուղղակի բանավոր դիտողություն, սակայն տեսանկարահանման և լուսանկարահանման սարքերի միջոցով այդ խախտումները հայտնաբերելու ժամանակ թերևս հնարավոր չէ լինում այս նորմի կիրառումը։ Այդ իսկ առումով մենք առաջարկել ենք փոփոխություն, որ նորմը կիրառվի նաև բողոքարկման ժամանակ, երբ որ բողոքարկման ընթացքում կհայտնաբերվի ցանկացած արձանագրման ձևի դեպքում և տեսանկարահանման և լուսանկարահանման բողոքարկման ժամանակ բողոքարկման հանձնաժողովը նույնպես կարողանա կիրառել այս նորմը։ Thank you.